Հա։ Տեսեք նրա։ Միած իրանք կապեն նայեք։ Բարուս իմ շատ սիրելի, բայց ոնց է գրում, ես արդեն լավ եմ, գնում եմ դպրոց։ Այսօր սպորտային ա հագել իմ տղեն։ Ուր եք գնալու, Ալուս։ Անտառ։ Կզանգեմ, սումկան կբերես։ Անպայման։ Որ վերջապես մուրազի Հա, հասար, չէ՞։ վերջապես իմ սումկենը կտամ։ Հա։ Դե գնացի կզանգեմ։ Հա։ Կզանգեմ, սումկես կբերես, դե լավ։ Կոշիկները Adidas, վերևը Adidas։ Սաղ սիրուն։ Սաղ ընտիր։ Սումկեդ լավ քաշի։ Հա, սրտիկս։ Դե լավ, գնա։ Էս, էս։ Ահա, այ հիմա դեմքով եմ ձեզ ասում բարի լույս սիրելիներս, բարի լույս հարազատներս, ոնց եք։ Առավոտ շուտ ձեզ հավեսի եմ բերում, հետա մորս հետ կոֆե խմեցինք, հետո հարթուկ, մարթուկ, այսքան օր դե լվացքը լվացքի հետևից, բայց հարթուկը չէի հասցրել անեմ, որովհետև ուրիշ գործերի մեջ էի, ինչևէ։ Մի խոսքով, հիմա էլ բավականին ժամանակ ա անցել, իմ նախաճաշը այս պահին կհամարեմ դոնդողը կերած, որովհետև նորմալ ա, լավ ա, ինձ թվում ա մի օգուտ բան իրա մեջ կա, համ միրգ կա, քաղցրը քիչ իհարկե, մարդիկ կան, որ այդ դոնդողի մեջ շատ-շատ են քաղցր գցում, ես չէ, չեմ սիրում, էս էստեղ կտեսնեք իմ հարթուկի ադյալը, ինձ թվում ա նորմալ ա, էս էլ իմ անդավաճան բարեկամ հարթուկը, որից ես շատ-շատ գոհ եմ, որ ճիշտն ասեմ։ Հիմա եկեք գնանք մի կոֆե խմենք, Սևան պերակուտակվեմ ու դա հեչ լավ չի։ Օ, տեղս էլ չեմ խմել։ Այ տեղս մոռացել եմ խմեմ։ Այսօր շատ գործեր ունեմ, բայց առաջինը ուզում եմ, սիրելի հետևորդներ ջան, մազերովս զբաղվեմ, պարտադիրից պարտադիր։ Հիմա եկեք մի հատ տեղս խմեմ, քանի հիշել եմ։ Քանի օրեր չէի կշռվել, այսօր կշռվեցի, շատ ուրախացա ու շատ-շատ ինձ լավ զգացի։ Չգիտեմ ձեր հետ պատահում ա տենց, թե չէ։ Համ կոֆեն դնեմ, համ զրուցենք։ Պահ կա, ինձ թվում ա, ասում եմ, կարող ա հանկարծակի չաղանում եմ, էս եմ անում, էն եմ անում, նենց էլ շատ ա ու քիչ չի քաշես, էլ ավելը չեմ ուզում էլի։ Ու կշեռքիս այսօր պատժել եմ, ներքևից վերև եմ բերել, միշտ իջնում էի, ներքև կշռվում, այսօր ասեցի, չէ, լավ, արի քեզ տանեմ վերև ու դրել եմ մի տեղ, կոֆե ջան, շուտ շուտ եփի։ Ու չեմ տեղաշարժի, այդտեղ էլ կմնա, կկշռվեմ մի խոսքով։ Այստեղ դե երեկ արշտան շատ էր, ճիշտ ա, երեք հոգով ենք օգտվել, բայց միևնույնն ա, չափաբաժինը շատ էր։ Դեռ ունեմ, նենց էլ համով ու լավ նայում եմ, բայց թե վնաս ա, շատ է միանգամից ու ամեն օր կամ շաբաթը երեք-չորս անգամ հաստատ վնաս ա։ Դրա համար այս շաբաթ էլ մակարոնին վերջ։ Չկա, էլ օգտագործելու չափաբաժին չունենք, սպառվեց։ Հիմա եկեք մի հատ սուրճ խմենք։ Ու գիտեմ ասելու եք, Անահիտ ջան, երեկվա վլոգը էնխին հենց վերջացավ, այնտեղ տեսաք, որ ես ինձ հակասելով չիպսեր առա, հետն էլ տարբեր տեսակի, չգիտես, ինչ առա, ոչ մի բանը իմ սրտով չէր, բայց փաստ է մնում ա փաստ, պարոնի սրտով էր, խանութում եկել ա փաթաթվել, ասում ա, ապրես, մամ ջան, շատ գոհ ու շնորհակալ եմ, սենց վաճառողուհին, նայում ու ասում, «Էս թվին դեռ սենց երեխեք կան», ասում եմ, «Փաստորեն կան»։ Ծիծաղելով ասում եմ, «Բա ում համար էսքան չիպս ու բան առնես, որ չասի էլի ապրես, մամ ջան»։ Ասում ա, հավատա, որ շատերը չեն ասի։ Ասում եմ, ցավոք սրտի գիտեմ, բայց չեմ ուզում հավատամ, որովհետև խա, ես կոֆեն ընտիր ա, ընտիր, բայց էն մեր տատերն էլ ասում էին, ինչ կա այս սև ջրի մեջ, ինչ որ այդքան խմում եք։ Ու գիտեք, չէ, սուրճից հետո էլ ա ջուր պետք։ Մի խոսքով, ուրեմն, նայում եմ մազերիս ու ներվայնանում, որ այս սպիտակները սենց պնդերեսի պես դուրս են, է, գալի պնդաճակատի պես։ Պնդաճակատ։ Այդ ձուկն էլ չեմ սիրում, հո ձուկի այդքան սիրահար ենք, չէ՞։ Բայց այդ պնդաճակատին չեմ սիրում։ Ոչ էլ այս պնդաճակատին եմ սիրում, որ սենց դուրս ա եկել։ Ինչևէ, սիրելիներ ջան, էսա սիրունանանք, պուպուշանանք, թարմանանք։ Կարևորը գործերս պրծել եմ, էգուց հյուրեր ունեմ, ու գիտեք, մի տեսակ սենց խառը չեմ էլի, որովհետև տանից են փոշին վերացել ա, իսկ դա իմ համար արդեն իսկ մեծ-մեծ ձեռքբերում ա։ Այսօր պլանավորել էի լուսամուտ-մուսամուտ սրբեմ, բայց եղանակը շտոտ է, նիտոյ ա, ու երեխեքը գնալու են փոշոտման, փոշոտումից էիք, չէ, հարցնում։ Երեկ գործի բերումով գնացել էի ստեղ վարժանի, վարժան ենք ասում, վարժանի դուռը, որտեղ կան եղևնիներ։ Ու դե ինձ շատ-շատ եք գրում, Անահիտ ջան, փոշոտումը երբ ա, տնակները ինչ արժեն, կարող ես ինձ օգնել։ Երեխեք, մեր քաղաքում լիքը շատ, շատ էլ չասեմ, հենց լիքն ասեմ, լիքը հյուրատներ կան, ու չգիտեմ, չեմ ուզենա մեկին վատն ասեմ, մյուսին շատ լավն ասեմ, մեկի անունը տամ, մյուսինը չտամ։ Իմ հոլովակները ի սկզբանե տեսել եք, Փառք Աստծու, գնացել են Համլետի մոտ, Ալեյա հոտել, ու մարդիկ գոհ են եղել։ Չգիտեմ, այս վերջերում անտառի մեջ կար էլի հյուրատուն, ծնունդի էինք գնացել, մի չակերտավորն էլ գրել էր, հազարից մի անգամ ձեզ ծնունդ կանչեցին մեզ, միշտ էլ կանչում են, միշտ էլ գնում ենք, փառք Աստծու, ուղղակի երեխեք կան, որ չեն ուզում, իրանց տանը չեն ուզում։ Ես գիտեմ, որ նկարելը պետք չի, դրա համար էլ չեմ նկարում, սիրելի հետևորդներ ջան, եկեք լավն ելնենք, բարին ելնենք, էլի, կամ մի ծնունդ ավել գնաս, մի ծնունդ պակաս գնաս, իմաստը խոսալու, քննադատելու։ Ծնունդ էլ Աստված չանի, եթե չկանչեն, ես իմ երեխու ամեն մի օրը փորձում եմ ծնունդ չէ, տոնի վերածեմ, ինչի մասին ա խոսքը։ Երեկ բախտի բերմամբ, թե պատահմամբ մեր թաղում էնքան երեխա կար, էնքան երեխա կար, որ ես ուզում էի սաղին ասեի, հլա եկեք գնանք մեր հայաթ ու ձեզ հյուրասիրեմ, ու դուք գոնե շաբաթը մի անգամ եկեք մեր հայաթում, կերեք, խմեք, քեֆ արեք ու իրար հետ լավ խաղացեք։ Թութոներիս ձենը լսում եք։ Ինչևէ, այո, գնացել էի վարժարանի բակ, այնտեղ եղևնիներ կան, աղջիկներով սենց կանգնած էինք, բան, ու մեկ էլ ասում է կողքիս աղջիկը, «Հա, ես ինչ փոշի ես», սև շորեր դե իրա հագին։ Ես վայրկյանապես գլխի ընկա դե, նայեցի եղևնիներին, այդ պահին քամին արավ, էն սպիտակ փոշին, հավատացեք, կար։ Էնպես որ, սիրելի հետևորդներ ջան, փոշոտումը արդեն համարենք սկսված։ Եկեք համեցեք մեր սիրուն Ստեփանավան, լիքը հյուրատներ կան, որը ուզեք, որտեղ ուզեք, ինչով կարամ, ոնց կարամ, տենց էլ կօգնեմ մեծ-մեծ սիրով ու սրտով։ Սիրելիներ ջան, ես իմ տանը ունեմ սպասված հյուրեր, Սիլվային եմ սպասում, իմ Լիլին եմ սպասում, էլի մարդիկ կան, չգիտեմ անունները կուզենան ասեմ, չեն ուզենա ասեմ, բայց Սիլվան գիտեմ տեսախցիկներից չի խուսափում, Լիլս նույնպես, այնպես որ եկեք համեցեք, շնչենք մաքուր օդ, արտաշնչենք էլի մաքուր օդ, շփվենք, հավեսով ասենք, խոսանք, լավ հաճելի ժամանակ անցկացնենք։ Հիմա երեկ մեր լավ դասղեկը, այնքան եմ սիրում իրա մարդ տեսակը, այնքան բարի ու լավն ա, ես իրան եմ բարի ասում, ինքն իմ Ալեքսին։ Ալեքսիս հենց բնութագրում, ասում ա՝ իմ բարին, իմ բարուկը, վախ ջանս փշաքաղեց մի այդ կարգի։ Մեզնից խորհուրդ ա հարցնում, ասում ա՝ ուզում եմ երեխեքիս, չի ասում է երեխեքի, ասում ա՝ ուզում եմ երեխեքիս հետ գնանք ալեյա։ Ծնողներ ջան, ինչ կասեք, այ մեծ սիրով, բոլորս։ Ես դե հարցնում եմ, ասում եմ՝ ինչ անեմ, ընկեր Չատինյան ջան, ես էլ գամ, թե չէ։ Նայ ջան, ասում ա, ես իմ տղեն, դու ինչ գործ ունես մեր հետ։ Ասում եմ, դե վсё, հիմա հարցնելու հետ էր։ Ահա, ու այնտեղ էլի քննարկելու բաներ կար։ Մի խոսքով, գնացինք խանութ, դե անտառ ես գնում արշավի, չէ՞։ Մի քաղցր, մի ինչ-որ թե մի բան, ես էլ գիտեմ, որ այդ երեխեքի մոդան, ցավոք սրտի, չիպս, ադի-բուդի, չգիտեմ, ինչ-որ ուրիշ քաղցր տենց բաներ, էդ ա։ Ես էլ, Ալեքսս էլ, ոնց որ սիրտը վկայեր է, մի քանի օր առաջ բացել ա պահարանի իրա դարակը, ասում ա՝ մամ, էս սումկեն ումն ա։ Ասում եմ, իհարկե քոնն ա։ Ասում ա, մամ, ես կարամ օգտագործեմ։ Ասում եմ, Ալեքս ջան, ինչ ես ուզում դու արած լինես։ Ստեղ որ մենք կար ընթացք, չէ, որ Վանաձոր լողի էինք գնում, այ այդ ժամանակ առա այդ սումկեն, պայուսակը, որ իրա սրբիչը, վերջը լողի պարագաները դնենք մեջը, ու դրանից են կողմ այդ սումկեն աչքից տենց էր ընկել, որ էլ չէր օգտագործվում։ Ասում ա, մամ, ես ուզում եմ իրան բռնեմ, սենց ուսս գցեմ ու ցույց ա տալի։ Ասում եմ, իրոք, Ալեքս ջան, ասում ա, հա, բայց ասում ա, կարող ա լվաս, էլ չսպասեց, որ ես ասեմ, ասում եմ, հա, ջան, լվանամ, էդ ա լվացինք, չորացավ, բերել եմ, դրել եմ իրա տեղը, հիմա երեկ գնացել ենք խանութ, ինքը ինչ ուզել ա, ոնց ուզել ա, վերցրել ա, ու ես չեմ առարկել, որովհետև երեխա ա, նույնիսկ մեծ մարդիկ էլ կան, չէ, որ չիպս են առնում, ես դեմ եմ, ժողովուրդ, անկեղծ ու մաքուր սրտով եմ ասում, ամեն ինչին էլի փող կարաս տաս, բայց որ փող տաս ու չիպս առնես, այդ գործողությանը կատեգորիկ դեմ եմ, չեմ սիրում։ Բայց թե մեկ-մեկ ինքդ քեզ չէ ասելով անում ես, որովհետև գիտես պետք ա։ Ինչևէ, սիրելիներ ջան, բերեց սիրուն ակուրատնի իր սումկում դասեց։ Հիմա այսօր դասերից հետո գնալու են արշավի, դե մոտը մենք ենք ապրում, ես Ալեքսիս ասի, էլ տուն չգաս, դու ինձ կզանգես, երբ որ արդեն կտենաս գնում եք, դու ինձ կասես, ես կգամ պայուսակդ կվերցնեմ, ես մյուսն էլ կբերեմ կտամ քեզ։ Ու ինքը ոգևորված, ուրախ, զվարթ գնաց իրա դասին, իրա սիրուն սպորտայինը հագած, էն Dior-ը ուրիշ ձևի ա իրան ցույց տալիս, Adidas-ն էլ լրիվ ուրիշ ձևի։ Ճիշտն ասած, երկմտում էի այդ սպիտակ բոթասները հագցնեմ, թե չէ, որովհետև անտառ, կանաչ խոտ, մի տեսակ շատ եմ այդ պահով երկմտում, սևն էլ ունի ու չեմ կողմնորոշվում հանկարծ ու բա որ կանաչը կպնի, ինքն էլ լավ բոթասներ էր, Մանուշակից նվիրած։ Ու սենց դեռ երկմտանքի մեջ եմ, չգիտեմ։ Սևն էլ ունի, նորը, լրիվ նորը։ Մտածում եմ, ասում եմ, կարող է այդ սևը տանեմ, փոխեմ։ Ու երեխան այսօր շատ ոգևորվել է։ Ես էլ, հա, այսօր հինգշաբթի է, ճիշտ եմ ես հիշում։ Ժողովուրդ, ես դեռ թղթաբանություն էլ ունեմ, է անելու, ախր։ Հա, հինգշաբթի է։ Ու այսօր կուզեի պարտադիր գնայի ու արած լինեի։ Երևի այն պահը, որ Ալեքսանք արդեն կգնան անտառ, ես էլ մազերս շնորհքի կբերեմ ու ընդմիջման պահը չեմ հիշում։ Եվ մեկից երկուսն է։ Ու կգնամ էլի դիմում գրելու, ով է, սենց բան կլինի։ Այդքան բան, սիրելի հետևորդներ ջան, այդ առավոտը վեր կացանք, մորս հետ կոֆե, մոֆե։ Այնքան եմ ուրախանում։ Այս մամաս թե իմ հետ ա տեղ գնում, թե առանց ինձ։ Մեկը ասում են, «Անահիտ, մամայիդ տեսել եմ, Անահիտ, սենց, Անահիտ», վայ, այնքան եմ ուրախանում, ապրեք, որ դուք այդքան լավն ու բարի եք, շատ-շատ ապրեք։ Այսօր առավոտն էլ մամային հետ եմ ասում, ասում այն անգամ էլ ես ու Ինգան որ Վանաձոր ենք, չեմ էլ հիշում, ասում ա, ոչ թե ասում ա չեմ հիշում, չեմ էլ, դե չեմ ճանաչում, չգիտեմ ով ա, ասում ա, բայց ի սրտե իրանք մեզ իրանց տուն էին հրավիրում։ Ու չեք պատկերացնի, ես ինձ ինչքան լավ եմ զգում, ժողովուրդ, ապրեք դուք, որ այդքան լավն եք, շնորհքով եք, բարի եք, կամեցող եք, սիրող եք, գնահատող եք, ինչ ասեմ, ես ի սրտե իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ձեզ, իմ լավ ու բարի բարեկամներ, ջան ու ջան։ Այդքան մի բան, սիրելիներ ջան, եղանակը ամեն դեպքում էս կարճաթև իջի, աչքիս էս մազերս լվանամ ու երեկվանից էս շորիս մի այլ տեսակ կարոտել էի։ Ձև սենց մագնիսի նման էս շորիս երանգը ինձ քաշեց։ Սկսել եմ սենց երանգները շատ սիրելը, սպիտակն եմ շատ, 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 չափից շատ սկսել սիրել, որովհետև սպիտակի մեջ ուրիշ է էլի լինում, չգիտեմ։ Ու այ տես հարթուկը քանի տեղը չեմ դրել, մի հատ սառոչկա տիպի բան ունեի։ Եկեք գնանք իրար հետ բերենք ու հարթուկ ենք էլի, քանի հիշում եմ, այս լվացքն էլ էն ձևի բան ա, մեկը պրծնում ես, մյուսը նախապատրաստում։ Վարդերը հանեցինք, ծաղկամանն եմ լվալու, հետո ստեղ դե սաղ սենց շոր ա, հարթուկած, գիտեք, սիրում եմ, որ իրանք լավ սառում են։ Հեսա կշեռքս, ուր ես։ Այդտեղ եմ բերել։ Եկեք այս տանեմ, սիրելիներ ջան։ Սրան հարթուկ եմ։ Էլի էս երանգը քաշեց ինձ, տեսաք։ Մեկ էլ էս վերջում, որ նվեր էի ստացել, այս սրան էլ հարթուկ եմ, սրտիկներ ջան։ Մի հատ էլ վեշոլկ եք։ Այսքան ես վեշոլկը առա ու էլի պահի տակ ինձ չի հերիքում։ Չի հերիքում ոչ մի ձևի, որովհետև պապալա ուզում ես, որ ամեն շորդ նորմալ, սիրուն, շնորհքով կախես։ Եկեք ստե նայենք, ստե մի հատ, հա, ճիշտ է հիշ։ Ադին ետ ինձ դիմի։ Էս տանեմ, էս էլ հարթուկեմ, հարթուկած պատրաստ ունենամ, որ դուրս գալուց կողմնորոշվեմ, սիրելիներ ջան։ Տենամ որն եմ հագնում։ Այն օրը չեմ հիշում ով էր գրել, ասում է, այնքան շոր ունես, որ չես իմանում որը հագնես։ Երեխեք ջան։ Դուք գիտեք, որ ես նվեր եմ ստացել, նվերն էլ նենց վաղտ էի ստացել, որ սեզոնը չէր, ոնց հագնեի։ Դրա համար լրիվ մնացել ա։ Հիմա սիրուն-սիրուն օրը մեկը կհագնեմ, ինչու նախնդիրը։ Սիրելիներ ջան։ Ճիշտ ա, հարթուկում եմ, էս լավ էլի։ Ախր նոր ես քեզ միացրել էի։ Այնքան անորակ են, այնքան անորակ։ Կարող ա լույս չունենք։ Դոկած։ Այս քարտուղ եմ։ Ձեզ էլ հավեսի բերեմ։ Հետո առևտուր ունեմ անելու, որովհետև ասի չէ, որ հյուր եմ ունենալու։ Հյուրես մեծ սրտով ու հաճույքով սպասում եմ իրանց ու պատրաստվել ա պետք։ Իսկ պատրաստվելու համար ինչ ա պետք։ Գնումներ անել։ Ահա։ Всё։ Անտիս։ Չգիտեմ ինչի, ես հարթուկ եմ, բայց արդեն գիտեմ, որ ես սպիտակն եմ հագնելու։ Սպիտակը շատ սիրում եմ, շատ։ Չափից շատ։ Մեկը կամ։ Համի համ հարթուկում եմ, համ մտածում։ Հարթուկ էլը ցույց տամ, պետք է ասեմ, խի մենք հարթուկ անել չգիտենք։ Սենց մնամ, պետք է ասեմ, գործը ցույց չտվիր ինչ ես անում։ Ու ստեղ են, չէ՞, ասել, այն որ ասում ա, չգիտեմ, ամուսնանամ, թե կույզ մնամ։ Մի իսկական էդ տարբերակն է։ Բա, էդ էլ կա, էլի։ Ախ, Աստված ջան, Աստված ջան, օգնի բոլոր այն մարդկանց, ով ինչի կարիք ունի այս պահին, օգնի բոլոր բալաներին, Տեր ջան։ Ուրիշ ոչինչ չեմ ասում։ Ոչ մի ուրիշ բան չեմ ուզում էլ ասեմ։ Ինքը կտորը ժատից ա, այն գլադկի հարթուկ չի լինի, բայց հարթուկ էլ պահանջում է, վայ, գժվում եմ էս տրիչ հետ վերջ թևերի համար։ Իրանք այնքան հարմար թևեր են, շատ-շատ հարմար են։ Այն որ պահ կա, չէ՞, սենց թևերդ կշտում ես, որ ինչ որ թե մի գործ անես, այ որ սա հագնում ես, դրա կարիքը չես զգում ոչ մի դեպքում։ Էնա ինքը պատրաստ է։ Էլ ինչի մասին է խոսքը, սիրելիներ ջան։ Всё։ Էս մեկ։ Սա ծալած չի մնա։ Ծալած որ մնա, իմ հարթուկ էլը կհավասարվի զրո։ Սիրելիներ ջան։ Բա, այսենց, էս, էս։ Երկրորդը, սա եմ հարթուկում։ Իրա այս տաբատով։ Էս պոկում ենք, հետո ասում, բարով մաշես, ես էլ գիտեմ, որ այդքան ասելու եք, ասում եմ շնորհակալություն։ Մի հատ էլ մկրատ ենք բերում։ Այսպես։ Էս մեկ։ Էս էլ ենք պոկում։ Գիտեմ, էլի ասելու եք բարով մաշես, ես էլ ասելու եմ շնորհակալություն։ Ինքը այնքան թեթև ու հով շոր է, լավ շոր է շատ։ Շնորհակալ եմ իմ սրտիկին, իմ անուշներից անուշին, իմ սիրուններից սիրունին, իմ պուպուշներից պուպուշին, սիրուններս։ Всё, անտիրիկ տիրիկ, սիրուն հավեսով, հաճելի ձևով հարթուկում ենք, բոլոր գոլորշու գործերից պրծնեմ, որ էսա մազերս են ֆենելու, հետո գնամ գնումների։ Էս սեզոնին ինչ պետք է առնես, միտքը, բանջարեղեն, այ այդ տեսակի գնումներ։ Ուրիշ ոչ մի եսիմ թե ինչեր։ Սիրելի հետևորդներ ջան ու ջան։ Բայց կարող է հավես ընկնեմ ու հենց սա հագնեմ, չգիտեմ։ Էսա կերևա։ Էսա եղանակը կասի, էս ինչ եմ հագնելու, որն եմ հագնելու։ Բայց որ մի սիրուն բան ուզում եմ, էդ հաստատ, սրտիկներս։ Մեկը կամ։ Այս էլ ատվիչ հետ վերջ։ Սեր չկա։ Մեկը կամ։ Առավոտ Ալեքսը զավթն էլ ա։ Հո չի երգում, հո չի երգում, հո չի երգում։ Վայ, ասում եմ, ջան, մեռնեմ ձենիդ, ցավդ տանեմ։ Տեր ջան, շնորհակալ եմ, որ իմ երեխին օրհնել ես ու տվել այդ շնորհքը, այդ ձայնը, այն կլկլան, անուշ, մեղուշ, լավ ձայնը։ Մտածում եմ, ճուտիկներ ունեմ, ճուտիկները դե ավելի հարգի ա, չէ՞, քան թե խոսքի դնես տոլմա, մոլմա, տենց բաներ անես։ Համ հարգի ա, համ դիետիկ ա, համ էլ իմ սրտով ա։ Ամուսինս որ ստեղ լիներ, հա, խորոված, բայց թե ես էլ որ ուզեմ, ես էլ կանեմ, արել էլ եմ, փառք Աստծու, գիտեք, բայց թե այս անգամ չէ։ Ճիշտ ա, խոհանոցս դեռ պատրաստ չի, երեկ հարևանիս հետ եմ խոսում, ասում ա, սպասում ենք քու համով տորթերին, հենց կուխնի տեղավ, ասում եմ, нет проблем։ Տեսեք, ինչ սիրուն սազալու է։ Իսկ էս տաբատը, սիրելի հետևորդներ ջան, ինքը էս ձևի ա, էս մասը սենց ա, պարզ ա, ես սենց կարճոտ չեմ հագնելու, որովհետև չեմ սիրում, բայց գիծ ունի, չէ՞։ Ես էս գիծը ուզում եմ ուղղացնեմ։ Ինքն էլ կտորն այնքան լավն ա, լավ մատերիալ ա։ Բայց այսքանը ուզում եմ առանց ձեզ անեմ, երգ լսեմ, բարձր հավեսով, տրամադրությունով, իմ երգը լսելով, տաշի-տուշիների մեջ, շալվարս հարթուկեմ, որովհետև սա ժամանակատար պետք ա լինի, մինչև իրա զավածկոյի էդ գիծը կորցնեմ, որ երգներ կորցրեցի սերս, մնացի մոլոր, չէ, չեմ ուզում, լավ երգ եմ ուզում, գնացինք։ Ես մտածում էի, ճիշտ արեցի, թե չէ, ու որ նայում եմ, չէ, մեկը սենց կարև կորցրած, մեկը սովորական, մտածում եմ, այս տարբերակը ճիշտ ա, ու անցնում եմ մյուսին, որովհետև ինձ այդպես ա դուր գալիս։ Գծավորը չեմ ուզում, գծավորը մի տեսակ, ճիշտ ա, դասականի ոչ ա տալիս, բայց եկեք համաձայնենք, որ գծավորով մի տեսակ տպավորությունը տղամարդկային ա, էլի, չգիտեմ ճիշտ եմ պատկերացնում, թե չէ։ Ամեն դեպքում что-то не хочется։ Ամեն դեպքում մենք կին ենք ու մի քիչ տարբերվենք, էլի։ Տարբերվենք։ Իմ տարբերվող, իմ կարևոր։ Այսենց բաներ։ Իմ տարբերվող։ Աշխարհ եկանք մենք տանջվելով, վշտով, ցավով տառապելով, կյանքն էս էլ անցավ գնաց, բայց մենք ոչինչ չհասկացանք։ Աշխարհ եկանք մենք տանջվելով, վշտով, ցավով տառապելով, կյանքն էս էլ անցավ գնաց, բայց մենք ոչինչ չհասկացանք։ Ասա Աստված, դու մեղքը մեր։ Ինչ ա այդպես։ Տաճում ենք մենք։ Հիշեցի՞ք այս երգը։ Բա, այ սենց երգեր էլ կա, որ չի մոռացվում, ինչքան ուզում ա հիթային ու թրենդային հավեսով տաշի-տուշիներ լսենք, երգեր կան, որ յուրահատուկ են, յուրահատուկ։ Եղավ էն, ինչը որ ես ուզում էի ի սկզբանե, ու որոշումս ճիշտ էր։ Էս որ էն հին թիվն ըլներ, չէ՞։ Էն կտոր կդնեինք, չգիտես թե ինչքան զգույշ կանեինք, հիմա էլ ենք զգույշ, փառք Աստծու, բայց կտորի կարիքը չկա, որովհետև լավ կարթուկ ունենք, որ ընտիր ա, ընտիր։ Всё, այսօր հարթուկի օր էր։ Փաստորեն։ Էս էլ սենց։ Եվ ասում ենք տադամ։ Ասում ա կանաչ կարմիր շորերս հագել եմ։ Մի ես էլ ասեմ կապույտ սպիտակ շորերս հագել եմ։ Սենց ինքը ուրիշ տարավ։ Սենց լավ ա։ Всё։ Ընտիր։ Նորմալ ա։ Թրենդ ենք խաղում, նորմալ ա, նորմալ չի։ Այ վայ։ Իհարկե նորմալ ա։ Թե աչերս քեզ վարանեն։ Всё, Աննա, հերիք ա, հերիք, անջատի։ Всё, хватит։ Այսպես լավ ա։ Էս մասն այնքան հետաքրքիր ա, ինքը կնոպկով սիրուն, սենց ձև ա։ Այ սենց։ Սիրելիներս, հարգելիներս։ Մա անցանք մազերը լվալու։ Ելով ես եկել, հա՞։ Հատ էլ ա փողոցով։ Վայ, ես քո ինչն եմ ասել, տենց ուժեղ անձրև ա, հա՞։ Հա, շատ ցուրտ էր փաստորեն։ Այ քեզ բան։ Հավանեցիր։ Հա։ Երեխեք ջան, ոնց տեսնում եք, հեռախոսս որ զանգի, ձայն կհանես, սրտիկս։ Ոնց որ տեսնում եք, էտա Ալեքսանք չեն գնացել, որովհետև հնենց թափով սելավ եկավ։ Ներքևը չորացել ա, ստեղ դեռ հետքը կա։ Հենա սև ու մութ ամպերը կան։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, այս տեղավորեմ շտատիվին, իսկ այս ճոճանակին նստելու ու ճոճվելու եղանակը։ Այստեղ ես ձեզ ասում եմ տադամ, մազերս ֆենած, սիրուն, կտրվածքը հələ ինչքան լավն ա, շատ դուրս գալիս ա, շատ ճիշտ արեցի, որ սենց գիրտ կտրեցի ուղիղ մի գծով, շատ նորմալ ա։ Հիմա Ալեքսը տուն եկավ շատ-շատ նեղված, որ չեն գնացել։ Ես էլ այդ սխալը կուղղեմ։ Էսա կհագնվենք, թղթերս կվերցնեմ, քաղաքային տրանսպորտը կա, քաղաքայինով կգնանք, հետ գալն էլ ոտքով կգանք, անձրևանոց կվերցնեմ։ Մեր համար կլինի հավեսով պրագուլկա։ Երեխան էլ չի նեղվի։ Այդքան մի բան կարամ ասեմ, ուղղակի ափսոս։ Կգնային երեխեքով, հավեսով, սիրուն, կշփվեին ու հավեսով օր կանցկացնեին։ Ասեք, որ կա տենց բան, սիրելի հետևորդներ ջան։ Երեխեք, էս իմ չուչխելը, նույն ինքը շարոցը, ես պահել եմ երևի թե տարի ու կես։ Ինչի եմ պահել դիտավորյալ։ Էլի ունեմ, բայց ոչ այդ տարի ու կես, դա արդեն նոյեմբեր ամսվա պատրաստածն ա, գիտեք, միշտ պահում եմ համ Միկայի համար, համ հյուրերի համար, համ էլ մի հոգի էլ կա, որ իրան հաշվի եմ առել պատրաստելու ժամանակ ու կոպիտ ասած երկու-երեք շարը իրա անունով սարքել։ Հիմա եթե սա, օրինակ, մի րոպե թելը հանենք, սա ու իմ նախորդ տարվանը համեմատենք, դե նա չոր չի սենց, տարի ու կեսվա չուչխել, շարոց, բայց կան, չէ, տարբերակ։ Ալեքս, արի տես կուզես կեր, կան, չէ, տարբերակներ, որ ասում ենք, կոռթնի, չգիտես թե ինչ կլինի։ Ինչ, Ազիզ ջան։ Ում հետ ես խոսում։ Աշպապ էր թելում։ Հա, այն կողմ գնա, անջատի։ Հրանայք, էս։ Պետք չի, անջատի։ Ինչ էիր ասում, մամ։ Էս ուզում ես տար։ Հա, իհարկե Կամ ուզում եմ։ ստեյց։ Չէ, չէ, պետք չի, ես սա կտանեմ։ Ահա, սա նույնն ա։ Էս մի շարը պահել էի, ասում էի ինչ կլինի, կտենանք էլի, ինչ ա լինում։ Ոչ մի բան, ոչ ոռթնած, ստե նայեք, մաքուր, սպիտակ, ճկճկան, փայլուն, իրա ընկույզն ա։ Ոնց եմ իրան պահում, սառցախցիկը։ Պարզ ա։ Ու շատ համով ա։ Հիմա ստե նայեք։ Ուղղակի դե չոր ա։ Ես դիտավորյալ էի պահել, ասեցի տենամ ինչ առնելու իրա հետ, ոչ մի բան։ Իհարկե պատրաստում ենք, ես որ ես եմ պատրաստում եմ հատնտիր, այ սենց ընկույզով եմ պատրաստում, միշտ էտա տեսած կլինեք։ Այնպես չի, որ նոր բան եմ ասում։ Հիմա սուրճս խմեմ, թղթերս հավաքեմ ու պատրաստվեմ, դուրս գանք քայլելու մեր ու տղա։ Դրանից է լավ բան։ Քայլենք ու մեր համար մեզ լավ զգանք։ Համ էլ գործը առաջ կգնա։ Սիրելի հետևորդներ ջան, այս մեկն էլ եմ ուզում պոկեմ։ Ստե նայեք։ Յուրահատուկ։ Այդքան մի բան։ Վազե տեսքը արդեն լավն ա։ Ինչ ա մնում ինձ անել։ Դուրս գամ, համ գնումներ ունեմ անելու, գնումներս անեմ։ Համ էլ ամենակարևորը թղթաբանությունն ա, որ քանի որ էգուց էլ ոչ աշխատանքային ա, ուզում եմ պարտադիր առաջ տանեմ, պարտադիր։ Անձրևն էլի կաթած։ Խնդրեմ։ Այլ ոնց դուրս գամ։ Ես չեմ ու դուք եք։ Էլ ոնց դուրս գամ։ Այսենց բաներ։ Նեղվեց։ Էլ երեխեքը ոնց գնային բա։ Լավ չի։ Հələ։ Ինչևէ։ Գնա։ Գնա դպրոց։ Ուրեմն երեխեքը սպասում են, որ գնա, գնա, Ալեքս ջան։ Հա, սրտիկս, գնա։ Ուղիղ դպրոց գնա, Ալեքս։ Նայեք, սումկեն է գցել ա ու գնացել։ Հենա։ Անպայման։ Գնաց։ Էն մեր քաղաքայինը։ Էս մեր սիրուն կամուրջը։ Էս էլ ուզում եմ, որ ես արագի մեջ անցած լինեմ ու գնամ իմ թղթաբանության հետևից։ Քանի Ալեքսս արշավ ա, հավաքել եմ թղթերիս տոպրակը, անձրևանոցս, որ հետ գալուց, ահա, խնդրեմ, հլա ոնց է կավը անցավ։ Ուշադիր չլինես կտրորեմ։ Ահա։ Գնացինք։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան, այս մի գործն է հորով մորով արինք ու ոնց չասեմ, շնորհակալ եմ քեզ, Տեր։ Հիմա ասելու եք ինչի։ Էս եկա տոպրակս թղթերով լիքը, լուռումունջ, սուսուփուս, գլուխս կախ, եկել էի, որ նորից լեկցիա գրեմ։ Բայց գալուց առաջ զանգել էի հնարավոր բոլոր պատկան մարմիններին ու ոնց են ասում, չափը գերազանցել էի։ Գիտեք, եթե հարցը վերաբերվում ա քո երեխուն, համեստությունդ էլ ես կորցնում, հավաքվածությունդ էլ ես կորցնում, համբերությունդ էլ ես կորցնում ու բոլորին իրանց տեղը ցույց ես տալիս ու քո իրավունքները պաշտպանում, որովհետև քեզանից էն կողմ ոչ մեկ քո իրավունքը չի կարա պաշտպանի։ 4-5 ձևի էլ նախարարություն եմ զանգել, ուր ասեք զանգել եմ, ուր ասել են, այն որ գնդակով ոնց ենք պաս խաղում, մեկս մեկիս պաս տալիս, այ այդ ձևով ինձ ստեի համար են տալի, ինտեղի համար են տալի, ընդեղի մտածելով, որ գլուխ չեմ դնի, էլի, ու չեմ զանգի, որովհետև եթե փորձում ես զանգես, մի 5 ժամ մուզիկա ես լսում ընդհատումներով, որ այս պահին բոլոր օպերատորները զբաղված են։ Ջղայնությունից կարմրել եմ, տենում եք։ Այ, էս այն դեպքը չի, որ ասում ա կարմրել եմ, գամ։ Չէ, էս այդ դեպքը չի։ Մի խոսքով, շատ հետևողական դիմում գրես, մի ամիս սպասես։ Մի ամսից հետո քեզ ասում են, գիտես, քու նախորդ դիմումից երկու օր շուտ ես դիմում գրել, չենք տա քեզ ոչ մի բան, իա։ Ոնց կլինի տենց բան։ Որտեղ մնաց այդ պետությունը, որտեղ, ախ, ախ ու վախ էս մոստը։ Երեխեք, նենց սարսափելի բաներ ալնում մեկ-մեկ։ Մի խոսքով, վախ ու վախ։ Օֆ է։ Սարսափեցի։ Օֆ։ Սիրտս ցաված, Աստված ջան։ Միտքս կորավ, լացս եկավ։ Օֆ։ Օրեր առաջ ստեղ շատ-շատ վատ բաներ ա եղել, չեմ ուզում ասեմ, բերանս լեզուս չի պտտվում, ես տենց վատ բաներ ասեմ։ Չեմ ուզում։ Մի խոսքով, մի նորից սիրուն հավաքված, դե մի քաղաքի մարդիկ ենք։ Մեկս մեկից ճանաչում ենք։ Թղթերս բերել եմ, աշխատակցուհին ասում է, նոր չեք դիմում գրել։ Ասում եմ, պատկերացնում եք, որ մերժել են։ Սենց, սենց, սենց։ Սենց նայում, ասում եմ, մի րոպե էլի։ Էդ ա զանգեց, երեխիս անուն ազգանունն ասեցի։ Հա, իրա մաման զանգել ա, երկուշաբթի կլինի։ Էլ ոչ դիմում գրեցի, պատկերացնում եք, դիմում պետք ա գրեի, նորից սպասեի, տանջվեի այդքան, հոգեկանս խառնվեր իրար։ Ախր մարդ ենք, սիրտ ունենք, հոգի ունենք, ապրել ենք ուզում, մեր երեխեքին օգնել ենք ուզում։ Փառք Աստծո, ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Չգիտեմ։ Ու սենց մտածում եմ, էլի, բա ոնց չասեմ, Տեր ջան, շնորհակալ եմ քեզ, որ ինձ այդքան խելք շնորհք ես տվել, համբերություն ես տվել։ Քանի ձևի մարդկանց հետ գլուխ տվի, բայց իմ գործս առաջ տարա։ Քանի ձևի մարդկանց հետ, թե չէ ես պետք ա նստեի ու սպասեի, թե ում կամքը երբ պիտի լրանա, որ իմ համար կամ էս հաստատեն, կամ էլ էն հաստատեն։ Իսկ հիմի արդեն երկուշաբթի լրիվ լավ կլի։ Այդքան ուրախացա ես։ Մազերս քանդեց, քամին ավիրեց, բայց փոխարենը գործս լավ եղավ։ Փառք Աստծո, Տեր Աստված, գոհ եմ քեզանից։ Համ գալիս էի, համ Նիկայի հետ էի խոսում։ Ասում է, հա դե ոչինչ, մի ամիս ա կսպասես, ասում եմ, ո՞նց կլինի տենց։ Ո՞նց, ինչի՞։ Ոչ հաց ենք ուզում, ոչ ջուր ենք ուզում, ոչ մի բան չենք ուզում, մեր իրավունքն ենք պաշտպանում։ Հիմա ես ա որ ասեմ եղել դա։ Ասելու ա, Դաննա, մալադեց։ Ասել ասելու եմ, այո։ Հիմա գիտեք ինչ եմ մտածում։ Ես էլ տուն չգնամ, գնամ ուղիղ մորս խանութ ու սպասեմ Ալեքսիս զանգին, որ իրան վեր ունեմ։ Ու գնամ միանգամից երգի։ Երգի տետրն էլ եմ ստեղ բերել։ Բայց այս ավտոյի վրա հետաքրքիր էր ինչ են ծախում։ Ահա, ելակ աջ կողս ընկա։ Մի հատ անցնենք։ Դենամ էս ինչ կա, չկա։ Այս սենց։ Ինչ արժե ելակը։ Կուտիկ, կուտ, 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 կուտ։ Կուտիկ, արի։ Արի, կուտ, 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 կուտ։ Արի, կուտիկ, թաչկը դու։ Կուտ։ Կուտ, կուտ, կուտ։ Կուտիկ։ Դա ինչ դիմիշունն է։ Եկել եմ այստեղ, սպասում եմ Ալեքսիս։ Երգն էլ չգնացինք, որովհետև իրանք գնացել են Գրիշի բիսեդկա։ Կուտ, կուտ, կուտ։ Կուտիկը, կուտիկը։ Սիրուն շուն ես, գիտես, տնած չես գա, քեզ տանեմ մեր հայատ։ Հա, կուտիկ։ Կարող ա գաս։ Կգաս, լավ ոնց է ինձ լսում։ Գաս գնանք մեր հայատ, կուտիկ։ Այ կուտիկ։ Գալիս ես։ Գնանք մեր հայատ, կուտիկ։ Այ կուտիկ։ Այ լա այս սև ու մութ ամպերին ու արշավ գնալու չէր, ես ոնց եմ վախում, Ալեքսն էլ բարակ ա հագել։ Այ կուտկուտիկ։ Այ սիրուն շունիկ։ Այ սիրուն շունիկ։ Սիրուն։ Այ սիրուն։ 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 Շատ սիրուն շունիկ ես, է։ Շատ։ որոշեցինք, որ գնամ Ալեքսիս հետևից, որովհետև ամպեր են մի այլ կարգի։ Այսպես գնում ենք։ Վայ, չգիտեմ է, որ կողմով ենք։ Անձրևը կաթկթում է աչքիսը։ Սկսեց անձրևը։ Այստեղ ալեյան։ Սենց գնացինք։ Այ թե ուր են գնացել։ Ստեղ, հա, ստեղ ենք սպասելու։ Առաջին նստի։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գոհ ես քո արշավից։ Հա։ Դե մի գնանք։ Գցես փող։ Անպայման։ Լավ ման եկաք։ Հա։ Նկարվել ես։ Հա, նկարվել ենք։ Հա։ Մի ծաղիկ ենք կերել, մի պեչենի ենք կերել։ Մալադեց։ Չիպսերը չես կերել։ Չիպսերը սաղ կերել եմ։ Всё։ Ոչ ես թրջվել, Ալեքս։ Չէ։ Չէ։ Չէ, ման եկանք, հետո էլ դուր եկար։ Հա, սրտիկ ես։ Ահա, սիրելի հետևողներ ջան, պատկերողների անգամ մոռացել, որ կարելի ա նկարահանում անել, վլոգին վերջ տալ, վերջաբան տալ ու Ասի ձեր հետ խոսամ, ասեմ, կիսվեմ։ Հիմա գիտեմ, հələ մի հատ տենամ կպատկերացնեք, ես ինչ եմ սարքում, հələ դե ասեք, տեսնեք ինչ եմ սարքում։ Հələ ասեք տեսնեմ, քոնել դեղին, տնական ձվով, ընտիր, այսօր այնքան եմ քայլել ու ման եկել, որ պատկերացրեք չուզեցի գնամ խանութ ու ձու առնեմ, որ այ հիմա օգտագործեմ ու լավ, եկեք ձեզ չտանջեմ, ասեմ էկլեր եմ թխում, մեկ մտածում էի առնեմ, հետո ասի չէ, Անահիտ ջան, չի կարա առնի սենց բան, ոնց թե դու էկլեր առնես, եթե ինքդ կարաս թխես, ընկերուհի ջան։ Այո, խոհանոցը, ասել եմ չէ, մաքուր, հստակ վիճակում ա, ուղղակի մի երկու մանր դետալ կա, որ կահույքագործը պիտի բերի, օպա, ու նոր անցնենք գործի։ Նոր արդեն խոհանոցս հանձնեմ ձեր դատին։ Սիրելի հետևորդներ, ջան ու ջան։ Դրա համար փոքր ձու էի ման գալի, չգտա, բայց հուսամ սա փոքր ա, շատ չի թուլացնի, այնքան կապրիզնի ա այս էկլերի խմորը, այստեղ եմ էլի ասում, ալյուրի խտություն, ձվի մեծություն, մի խոսքով, այս անգամ վեցը ձու տարավ ինձանից, դե տնական ձվերը համեմատ խանութի ձվերի այդքան մեծ չեն։ Հիմա ընդհանուր վլոգն եմ սահմանափակում, այստեղ հանել եմ ինձ ինչ պետք ա, պատրաստություն եմ տեսնում, գնումներ արեցի, միրգ ա, բանջարեղեն ա, տենց էլ արդեն միանգամից սառնարան եմ դրել, էլ չուզեցի ցույց տամ, պահը ոնց որ տենց թելադրեց, ինչ էի գնել, վարունգ, լոլիկ, հետո ելակ, նարինջ, խնձոր, մի խոսքով, տենց բաներ։ Հետո գնացի Ալեքսի հետևից, լավ էր էտա, լավ ստացվեց, սիրելիներ ջան։ Հիմա պատկերացնում եք, որ ես մտածում եմ, դեռ կարա, հա, էլի ձու ավելանա, բայց արդեն մի քիչ ռիսկային տարբերակով։ Այս են շփոթության մեջ կարամ ընկնեմ, գիտեք, չէ՞։ Չէ, պինդ ա։ Պինդ է, պինդ է։ Մի հատ էլ կտա փոքր ձու։ Այս թվում ա սա արդեն կլինի լրիվ նորմալ։ Խաղում ենք նորմալ, նորմալ չի տրենդը։ Այս դեպքում։ Ու վաղը հետաքրքիր օր է սպասում ինձ, ձեզ էլ իմ հետ միասին։ Մտածում եմ կհարցնեք Ալեքսի արշավից, շատ գոհ եկել եմ, շատ հավեսով ժամանակ են անցկացրել։ Շնորհակալություն մեր դասղեկին, որ ինքն այդքան լավ մարդ է, այս գազի հոտը ինձ խեղդեց ու սպանեց։ Ու սիրելիներ ջան, էլ չմանրացա ու կրկին անգամ համոզվում եմ, մենք մամաներով ենք անհանգստանում, վայ, անձրևն եկավ, վայ, երեխես մնաց անձրևի տակ, սենց բաներ, հավատացեք, իրանք իրանց գլխի ճարը կտենային, մի ծածկի տակ հաստատ կմտնեին, ուղղակի ես անհամբերի պես, վայ, ոնց կլինի, Ալեքսես, չգիտեմ, միտեղ երևի չափից շատ եմ ուշադիր, բայց թե ինչ անեմ, ես էլ էդ եմ, դե դուք ասեք, ինչ անեմ, այ հմի սա էլի էկլերի խմորի նման է, տեսակ չէ, թե չէ առանց էս մեկի շատ դժվար կլիներ, սիրելիներ ջան։ Ինչևէ, իջնեմ խոհանոց։ Всё, սա արդեն ինքն է որ կա։ Ու տեսնեմ որտեղ ենք հանդիպում։